Դուք հաղթել եք այդ պայմանը եւ չեք իրականացնում վեթինգ։ Վերված նախագիծը ընդդիմադիրներն անվանում են ոչ թե վեթինգ, ինչպես խոստացվել էր, այլ կիսատ-պրատ բարեվարկություն։ Պնդում են, որ դրանով դատավորների զտում չի լինելու։ Դուք Հայաստանում սկիզբ եք դնում մի քաղաքական մշակույթի, որ կարող եք տալ խոստում, բայց չկատարել այդ խոստումը միայն նրա համար, որ ժողովուրդը ձեզ կների, որովհետև դուք բարի թագավորներ եք։ Դատավորների զտման այս դեպքում դրա բացակայության մասին քննադատաբար են խոսում ոչ միայն անդիմադիրները։ Իմ քայլական իրավաբան պատգամավորը ևս նկատում է, որ առաջարկվող տարբերակը թույլ չի տալիս զտել դատական համակարգը։ Պղտոր ջրին մաքուր ջուր խառնելով ջուրը չի մաքրվի։ Մենք ասում ենք, այս բաժակի պղտոր ջուրը բերեք զտենք, այնուհետև նոր մաքուր ջուր լցնենք։ Նիկոլայ Բաղդասարյանը հայտարարեց, որ առաջինից երկրորդ ընթերցում օրինագիծը պետք է փոխել արմատապես։ Իմ քայլական պատգամավորին արձագանքեց մեկ այլ իմ քայլական։ Պարոն նախար, ինչու չեք պայմանավորվել ձեր գոնե իշխանական գործընկերների հետ, որոնք գտնում են ձեր այդ նույն քաղաքական թիմում, որտիսի այսպիսի ելույթներ չլինեն։ Օրինագիծը քննադատվում է նաև այն հիմնավորմամբ, որ այն դատական համակարգը ամենևին էլ չի դարձնի անկախ, դատավորը կլինի տարբեր մարմիններից կախյալ։ Դիոնիսի Սարքան բռնակալը Դեմոկլեսին բերեց մի օրով կարգես թագավոր եւ նրա գլխին մի հատ սուր կախեց, մի մազից կախված։ Եվ սրա իմաստը հենց նրանում էր, որ անգամ եթե դու այդ աթոռին նստում ես, բայց գիտես, որ քո գլխին սուր է կախված, դու անպայման պետք է սուրը կախողի կամքը ամեն օր հարցնես, որպեսզի քո որոշումները կայացնես։ Եթե դուք կարծում եք, որ այս նախագծով դուք դատական բավականին խնդրահարույց համակարգը ենթարկում եք ռեստարտի, ապա պիտի հիասթափեցնեմ ձեզ, այս նախագիծը, այս փաթեթը բնավ չի լուծում արդար դատական համակարգի խնդիրը։ Այո, համաձայն եմ իմ գործընկերների հետ, այս նախագծով մենք դատական համակարգը սարքում ենք կախյալ պետական տարբեր ինստիտուտների։ Ոչ մարմնից, էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովից, որտեղ բացարձակ մեծամասնությունը կազմում են դատավորները, Բարձրագույն դատական խորհրդից, որտեղ 5 դատավոր անդամ կա եւ 5 իրավաբան գիտնական եւ սահմանադրական մարմին է, Ուսումնական հարցերի հանձնաժողովից, որտեղ գերակշիռ մեծամասնությունը դատավորներ են, Գնահատման հանձնաժողովից, որտեղ դատավորներ են ընդգրկված, ինչ ենք ուզում մենք սրանով ասենք, էլ ո՞նց է կախյալ, ումից է կախյալ, ո՞նց է կախյալ լինելու։ Արդարադատության նախարարը նշում է, որ օրինագիծը հնարավորություն կտա էֆեկտիվ պայքարել կոռուպցիայի դեմ, պահպանելով դատավորի անկախությունը։ Պատգամավորները, հիշեցնելով կաշառակեր դատավորների մասին հայտարարությունները, պնդում են, որ իշխանությունների ասացները հակասում են իրար։ Այն, որ ամեն օր հեղափոխությունից հետո ասում եք, բոլոր դատավորները կոռումպացված են, բոլորը կոռումպացված են, բան մեկ էլ այս վերջին լսումներին տեսնեմ, ասում են, դե մի 10% դատավորներ կան, նրանց մաքրենք արդեն սախ կդզվի, իա, բա բոլոր դատավորներին է, դուր էիք անվանարկում։ Բա բոլորը կոռումպացված էին, բա այդ ինչ եղավ։ Դա համար ձեր խոսքին հետևեք, որ բաներ եք ասում, հետո ուրիշ բաներ պետք է ասեք, հետո այդ ուրիշ բաների համար ձեզ այնպես պատասխան են ուզելու։ Ու այտենց խոսքը չասիք ու գնաց պրծավ։ Կտակ է թղումը, թե մենք ամեն անգամ լսենք, որ նման բան է ասվել եւ ի վերջո չհասկանանք, երբ է ասվել եւ ում կողմից։ Հետ հեղափոխական Հայաստանում սա սև գիծ է ամբողջ պետականաշինության գործընթացում, երբ որ դատարանները շրջափակվեցին եւ դրանք զուգորդվեցին դատավորներին անվանարկող հայտարարություններով նոր իշխող խմբակցության առանձին ներկայացուցիչների կողմից կամ ընդհանրապես քաղաքական ուժի ղեկավարության կողմից։ Եվ միայն այն ռետորական հարցը, կա այդպիսի դատավոր, որ չի ենթարկվի վարչապետին, բավարար է ասելու համար, որ խորը հակակրանք կա ամբողջ դատական համակարգի նկատմամբ այդ նույն իշխող խմբակցության պատգամավորների եւ քաղաքական մեծամասնության կողմից։ Ելույթ ունեցողների մեծ մասը կենտրոնացավ դատավորների տարիքի վրա։ Նախագծով առաջարկվում է շեմ սահմանել 25-ը 28-ի փոխարեն։ 25 տարեկան երիտասարդը ի վիճակի չէ մարդկային ճակատագրեր որոշել ճիշտ։ Նա կարող է շատ լավ տեսական գիտելիքներ ունենալ, չգիտեմ, Լոնդոնում սովորած լինել, չգիտեմ, Հոլանդիայում կամ որևէ այլ եվրոպական երկրում, բայց նա փորձ պետք է ունենա։ Պատկերացնու՞մ եք 25 տարեկան երիտասարդը, որը կյանքում երբևէ ընտանիք չի կազմել, նա պետք է քննի մի որևէ ընտանիքի ամուսնալուծության կամ երեխաներին բաժանելու այս կամ այն ծնողին հատկացնելու գործը։ Հարակից զեկուցողը չբացառեց, որ տարիքին վերաբերող դրույթը կարող են վերանայել։ Ներողություն է խնդրում ընդդիմադիրներից քննարկման նախորդ փուլերում նրանց չներգրավելու համար ու հրավիրում է հիմա միանալ աշխատանքային քննարկմանը։ Տարիքը ընդհանրապես կապ չունի, փորձառության հարցը պիտի քննարկենք, եւ միգուցե այս բանը մտածեցի, նաեւ կարող են այլ լուծումներ լինել։
Տիկին Իսայանը վկայակոչեց պիլոտային դատարաններ կարող ենք միջին ծանրության գործերը դնել այս դատավորների վրա, մինչև որ փորձ ունենան։ Ռուստամ Բադասյանը ընդդիմադիրներին առաջարկում է առաջինից երկրորդ ընթերցում ներկայացնել իրենց տարբերակը։ Խոստացավ այն ընդունել, եթե չհակասի սահմանադրությանը։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամ լրատվական։